հայոր բոլորին, այսօր ձեզ եմ ուզում ներկայացնել թխվածքաբլիթներ ծաղկի տեսքով պատրաստման մեկ այլ տարբերակ։ Պատրաստելու համար մեզ հարկավոր է 100 գրամ հալեցրած կարակ, 100 գրամ շաքարավազ, խրեցուցիչ, վանիլին, մոտ 400 գրամ այուր, 1 հատ ձու և 1 ճաշիկ թալ կակաո։ Սկսենք պատրաստելը։ Կոտրում ենք ձուն, վրան ավելացնում ենք շաքարավազը, կարակը, խառնում ենք, ավելացնում ենք 1 թեյ կթալ խրեցուցիչը, ես թեյ կթալ վանիլինը, նորից խառնում ենք և ավելացնում ենք այնքան այուր, որպեսզի ստանանք ձեռքերին չկտրող փափուկ խմում։ Խմորը արդեն պատրաստ է, հիմա բաժանում ենք 2 մասի և այս մեկին ավելացնում ենք կակաո։ Հիմա 2 գնդերից էլ պատրաստում ենք այսպիսի փոքրիկ շարիկներ։ Շարիկները արդեն պատրաստ են, հիմա պատրաստում ենք գեղեցիկ ծաղիկներ։ Ձեռոցի տապակի տակ դնում ենք յուղաթուղ, տեղափոխում ենք յուղաթղթի վրա։ Վերջացնելուց հետո այսպես մեջտեղները չոպիկով տակ դրվում ենք, կողքեր այսպես տեսիքներ ենք անում չոպիկով, և ձեռոցը նախապես տաքացնում ենք 2 աստիճան, տեղափոխում ենք ձեռոց, մոտ 15-20 րոպե։ Այսօրվա մեր թխվածքաբլիթները արդեն պատրաստ են, հույսով եմ նաև կհավանեք պատրաստման այս տարբերակը, բաղադրատոմսը կլինի տեսանյութի ներքևում, կարող եք նաև ինձ միանալ Facebook-ով և Instagram-ով, հղումները կթողնեմ տեսանյութի ներքևում, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։